Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ժամը 21:30 րոպե, եթերում ինչպես միշտ մեդիա պոստֆակտումն է։ Նիկոլ Փաշինյանը 2 օր առաջ, ելույթ ունենալով խորհրդարանական ամբիոնից, ըստ էության պատերազմ հայտարարեց եկեղեցուն։ Դա ցինիկ ձևով խմբագրում էր պատմությունը, խոսում էր ինչ-որ հարկային արտոնությունների, դրանց վերասպան անհրաժեշտության մասին, իր տեսիլքներում իրեն համեմատում էր պապ թագավորի հետ և անհեթեցությունների մի ամբողջ շղթա մենք լսեցինք այդ օրը նրա շուրթերից։ Ենթադրելի էր, որ եկեղեցին ինչ-որ կերպ արձագանքելու է Փաշինյանի մերկապարանոց հայտարարություններին։ Եվ ահա 3 մայրաթոր Սուրբ Էջմիածնում նախագահությամբ նորի Սուրբ Օծություն Տեր Գարեգին II ծայրագույն պատրիարք և ամենահայոց կաթողիկոսի տեղի ունեցել հայաստանյան եպիսկոպոսների և թեմակալ առաջնորդների ժողովը։ Ավարտին ընդունվել է հայտարարություն, որտեղ մասնավորապես ասված է, մեջբերում է 1 հատված. Առավել քան զարմանալի է, որ մերկապարանոց մեղադրանքներ են հնչեցվում եկեղեցու կողմից հարկեր չվճարելու առնչությամբ, երբ պաշտոնական վիճակագրությունները ուղղակի փաստում են Հայաստանի օրենքով սահմանված հարկային պարտավորությունների կատարման մասին, հատկապես դատապարտելի է, երբ կառավարության ղեկավարը անհիմն մեղսագրումներով և անսկող դիտավորությամբ հայ եկեղեցուն ամբաստանում է ինչպես անցյալում, այնպես և այսօր ազդեցության գործակալ լինելու մեջ։ Հայտարարությունը ավարտվում է իշխանություններին ուղված հորդոր պահանջով։ Մեջբերում եմ, հարկ է, որ Հայաստանի Հանրապետության իշխանության ներկայացուցիչները ազգի և հայրենիքի առջև իրենց պատասխանատվության գիտակցությամբ անդրադառնան եկեղեցու պատմական հայրենաշեն ու ազգապահպան դերակատարությանը, ինչն ամրագրված է նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ և վերատեսության ենթարկեն որդե գրած քաղաքականությունը։ Եվ այսպես, սիրելի հայրենակիցներ, այս փաստերի համադրումով եկեք անդրադառնանք Հայաստանի ներքաղաքական կյանքի առանձնատկությունների։ Առաջին փաստը, որ ուզում ենք արձանագրել, դա այն է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը կորցրել է հասարակության մեծամասնության աջակցությունը և դարձել է ներքաղաքական կայունության գլխավոր խոչընդոտը։ Ընդ որում, Նիկոլ Փաշինյանի խզումը հասարակությունից բազմաշերտ է։ Մի կողմից դա շատ պարզ երևում է սոցիոլոգիական հետազոտություններով, իշխանության աջակիցների թվի էական պակասով, մյուս կողմից կառավարությունը չի կատարել և չի կատարում այն նախընտրական ծրագիրը, որը հետո դարձել է կառավարության գործնեության ծրագիր, դրանով կորցրել է իր քաղաքական լեգիտիմությունը։ Պատկերավոր ասած, եթե 2021 թվականին ինչ-որ պայմանագիր է եղել հասարակության այն հատվածի, որ ԿՎ-ը է տվել ԿՊ-ին և ԿՊ-ի միջև, այդ պայմանագիրը այլևս չի գործում։ Երկրորդ առանձնահատկությունը այն է, որ իշխանությունը ամբողջովին կորցրել է իր քաղաքական և բարոյական նկարագիրը և վերջնականապես խզում է առաջացել այն կարգախոսների հետ, որ այս մարդիկ 2018-ին հնչեցնում էին իրենց այսպես կոչված հեղափոխական հարթակից։ Նիկոլ Փաշինյանը դարձել է շատ սովորական մի ֆյուրերիկ, որն այլևս չի վայելում հասարակության վստահությունը և իր իշխանությունը պահպանում է ոստիկանական վահանների շվաքում թաքնված։ Ռեպրեսիաները դարձել են
այս իշխանության սովորական ձեռագիրը։ Օրինակ շատերը տեսած կլինեն, թե 3 իշխանության հրահանգով օդանավակայանի անվտանգության աշխատակիցները ինչպիսի ցինիկ վերաբերմունք էին դրսևորում մեր սփյուռքահայ հայրենակցի ֆրանսայի լրագրող Լեո Նիկոլյանի նկատմամբ, որի մուտքը Հայաստան արգելվել է և նա նշան բողոքի Զվարթնոց օդանավակայանում հացադուլ է հայտարարել։ Այսպիսի ստորության համար այդ աշխատակիցները պետք է ոչ միայն վրընտված լինեին իրենց աշխատատեղերից, այլ նրանց դեմ պետք է հարուցվեր քրեական հետապնդում։ Բայց այն պահին, երբ մենք տեսագրում ենք մեր հաղորդումը, քրեական գործ հարուցված չէ, այս մարդիկ շարունակում են աշխատել և հավանաբար նոր լկտիություններ են թույլ տալիս իրենց արդեն այլ շարքային քաղաքացիների հանդեպ։ Քաղաքական կյանքի երրորդ առանձնահատկությունն այն է, որ հասարակական ընդդիմադիր տրամադրությունների տրանսլյատորը դարձել է եկեղեցին կամ նրա երևելի, պատվելի սրբազաններից մեկը։ Ստեղծված իրավիճակում խիստ անհրաժեշտ են դարձել քաղաքական լուծումները, որոնք մեծ հաշվով Փաշինյանի հեռացման մասին են։ Հակառակ պարագայում երկիրը կարող է ներքաշվել ցնցումների և տուրբուլենտության պերմանենտ փուլ։ Հայաստանում կարող է ստեղծվել խիստ պայթունավտանգ ներքաղաքական իրավիճակ, եթե առաջիկա օրերին ու շաբաթներին քաղաքական լուծումներ չգտնվեն։ Խոսքը անշուշտ Նիկոլ Փաշինյանի անցնցում հեռացման մասին է։ Այդ իմաստով ծավալվող շարժումը Փաշինյանի փրկողակն է նույնիսկ, եթե կուզեք։ Փաշինյանը դեռ ունի խաղաղ և արժանապատիվ հեռանալու տարբերակ։ Եթե Փաշինյանը չօգտվի այդ պատուհանից, հանգուցալուծումն ավելի ցավոտ է լինելու, իր մեջ ներառելով հեղափոխական սցենարներին բնորոշ լուծումներ։ Փաշինյանը դեռ կարող է որոշում կայացնել, շաբաթներ, ամիսներ անց գործելու է փողոցի կոշտ տրամաբանությունը, որի պարագայում նա լավագույն դեպքում կարող է հայտնվել Նայրի Ունանյանի խցում։ Մեր ներքաղաքական կյանքից տեղափոխվենք Թբիլիսի, չնայած այն հայտարարությունը, որը հնչեցրել է Վրաստանի վարչապետը, անուղակի աղերսունի նաև Հայաստանի շուրջ տեղի ունեցող և երկրում ծավալվող զարգացումների հետ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կողբայիձեն պնդել է, որ Եվրամիության ներկայացուցիչները իրենց սպառնացել են, թե ինքը կարող է կրկնել օրերս մահափորձի թիրախ դարձած Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոյի ճակատագիրը, եթե շարունակի հետևողական ջանքերը օտարերկրյա գործակալների մասին օրենքի ընդունման հարցում։ Իհարկե Եվրամիությունից բողոքել են, ասել են, թե Կողբայիձեն համատեքստից դուրս է ներկայացրել իրենց տեսակետը, բայց Բրյուսելից հնչող արդարացումները արժանահավատ ու համոզիչ չեն թվում։ Մանավանդ, որ Կողբայիձեի հայտարարությունը դիտարկում ենք մեկ այլ ինֆորմացիայի համատեքստում։ Օրերս միջազգային քրեական դատարանի դատախազը հարցազրույց է տվել ամերիկյան հեղինակավոր լրատվամիջոցների և ասել է, որ այն բանից հետո, որ ինքը նախաձեռնել է Իսրայելի վարչապետ Նեթանյահուին ձերբակալության օրդեր տալու գործընթաց ցեղասպան քաղաքականության համար, Միացյալ Նահանգների և Արևմուտքի կառավարող այլ շրջանակներից իրեն սկսել են սպառնալ։ Հիմա համադրեք այս երկու փաստերը
Եվ ինքներդ եզրակացության եկեք, ինչպիսի մեթոդներով է այսօր աշխատում արևմուտքի նեոլիբերալ կամ ուլտրալիբերալ շահախմբերը, որոնք իրականում իրենց վարքագծով որևէ աղերս չունեն արևմտյան լուսավորչական արժեքների հետ։ Եվ այս ամենի համատեքստում մի լեգիտիմ հարց է առաջանում. Արդյոք Հայաստանում այսօր ստեղծված ողբերգական վիճակը միայն Նիկոլ Փաշինյանի արկածախնդրության կամ օտարօրակարգեր սպասարկվելու ձգտման մեջ է, թե գուցե գործ ունենք նաև այս արևմտյան շահախմբերի կոշտ շանտաժի հետ? Սա հարց է, որին թերևս առաջիկայում ավելի հանգամանալից պետք է անդրադառնալ։ Եվ վերջապես ժամեր առաջ տեղեկատվություն ստացանք, որ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Կոպիրկինը հրավիրվել է Մոսկվա խորհրդակցությունների, որպես կանոն դիվանագիտական նման քայլ արվում է, երբ երկու երկրների հարաբերությունները վատթարացնող ինչ-որ հանգամանք է այդ եկել, կամ էլ քաղաքականության էական խմբագրումների անհրաժեշտություն է առաջացել։ Իմ սուբյեկտիվ կարծիքով Կոպիրկինը Մոսկվա է կանչվել ազգային ժողովում Փաշինյանի վերջին աղմկահարույց հայտարարությունների հետ կապված, որոնք վերաբերվում էին ՀԱՊԿ երկու երկրների մասնակցությանը 44-օրյա պատերազմի նախապատրաստությանը։ Չի բացառվում իհարկե, որ Մոսկվայում կանխատեսում են սրացումներ Հայաստանի ներքաղաքական կյանքում ստատուս քվոյի հնարավոր փոփոխության հեռանկարով ու առաջին ձեռքից տեղեկատվություն ստանալու խնդիր ունեն։ Առաջիկա օրերին թերևս այս հարցում հստակեցություն կմտնի։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, սրբազան շարժումը Կիրակի օրը, մայիսի 26-ին, ժամը 16:00-ին Հանրապետության հրապարակում շրջադարձային մի հանրահավաք է հրավիրել, որտեղ պետք է ներկայացվի վարչապետի միասնական թեկնածուի անունը, ինչպես նաև գործողությունների կոնկրետ ծրագիր։ Հայաստանում ձևավորվել է քաղաքական և հասարակական լայն կոնսոլիդացիա մի տեսլականի շուրջ, կարճաժամկետ տեսլականի շուրջ, որում չկա Նիկոլ Փաշինյան անունով վարչապետ և առաջնորդությունը, ժամանակավոր առաջնորդությունը վարչապետի դեմքով վերապահված է Բագրատ Սրբազանին։ Ես կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին մայիսի 26-ին, կիրակի օրը, ժամը 16-ին լինել Հանրապետության հրապարակում և աջակցել շարժման զարգացմանն ու շարժման զորացմանը։ Սիրելի հայրենակիցներ, արդից օգտվելով ուզում եմ տեղեկացնել, որ այդ հանրահավաքի օպերատիվ տեղեկատվությունը վերլուծական բաղադրիչով այդ օրը լինելու էին Telegram-յան կանալում, ովքեր ուզում են զարգացումներին հետևել օնլայն ռեժիմով, կարող են բաժանորդագրվել իմ Telegram-յան ալիքին Սուրեն Սուրենյանց դեմոկրատական այլընտրանք անունով։ Բաժանորդագրվեք Սուրեն Սուրենյանց դեմոկրատական այլընտրանք Telegram-յան ալիքին։ Այսօր ասկանը, իսկ վաղը երեկոյան ժամը 22:00-ին ես քաղաքական շաբաթը կամփոփեմ, ինչպես նաև հանրավաքի մասին խոսեմ իմ լավ բարեկամ Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդներից մեկի հետ, Գառնիկ Դանելյանի հետ։ Հետևեք մեր հաղորդումներին, բաժանորդագրվեք իմ Telegram-յան ալիքին։